Ողջույն սիրելի ներս։ Նոր վլոգ եմ բացում։ Մակալտաշորս հանեմ ես Սուրբ Սարգիս եկեղեցի է եկել մում վառելու մեր զինվորների հայոց աշխարի։ Խնդրեցի, որ Աստված իր լույսը վառի մեր զինվորներին ու նրանք հետ կան, հետ վերադառնան, որ այլևս չունենանք ոչ մի զոհ։ Չգիտեմ ինչպես է ձայնս լսվում, հուզված եմ։ Դա Աստված խաղաղություն մեր սահմաններին, մեր հողերին, մեր ժողովրդին։ Այս մասին ես հետո կանրադառնամ, իսկ հիմա մի հետաքրքիր այսպիսի բան ձեզ ցույց կտամ, հիմա շրջեմ։ Բավական երկար նկարեցի ձեզ համար, խոսեցի, բայց պարզվեց, որ չի նկարել, երևի հեռախոսիս տեղը վերջացել էր։ Սիրելիներս, թող ի կատարածվեն ձեր բոլորի ցանկությունները, իսկ դա մեկն է այսօր, լինել մեր ազգի կողքին, որպեսզի Աստված մեզ տա ուր, մեզ տա հավակնություն, մեզ տա համախմբություն, մեզ տա բռունցքվելու և նպատակասլաց լինելու հայի փառահեղ մտածելակերպը և այն ամբողջականությունը, որ մենք միշտ ունեցել ենք ու հասել ենք այս դար։ Թող Աստված իր լույսով ճանապարհ տա մեր բոլոր մոլորյալ զինվորներին, որպեսզի նրանք հետ վերադառնան տուն, իրենց ընտանիք։ Սա էլ կարող եք դուք էլ ձեր երազանքը պահել, ովքեր վաղուց չեն եղել, մեր հրաշալի Սուրբ Սարգիս եկեղեցին է, և հիմա պտտեմ, ուրեմն հիմա ձեզ մի քիչ մոտենամ, ցույց տամ, ուրեմն այս ծառի տեղը, ծառը տեսնում եք, մեծ ծառը, ուրեմն այստեղ պապայինցս տունն ա եղել, այս ծառի տեղը, մեծ սեփական, ու մեծ չի եղել, դե հարթ տանիքով առաջվա տներն են եղել, իսկ մամայինցս տունը այն ներքևում ա եղել, ու մամաս ծնվել է հենց տան մեջ, պապիկս մինչև տատիկս պատմում է, մինչև պապիկս այս զանգուն անցնում է ու գնում է տատ մեր բերելու, մամաս ծնվում է։ Սա էլ այդ պատմությունը, սա էլ մեր քաղաքը, որ միշտ ասում եմ, պապայինք ծնվել են Ձորագյուղ, սա հենց Ձորագյուղն է եղել, ժայռափորտներում են մարդիկ ապրել, այնպես որ սա իմ քաղաքն է, ես իմ տանն եմ և ոչ մի թշնամի, ոչ մեկ չի համարձակվի, ես պատրաստ եմ կոկորդ կրծելու յուրաքանչյուրին, կպատրեմ մեջ տեղից, թող համարձակվեն գան, ինձ չեն ճանաչում դեռ, տեսեք, սա իմ քաղաքն է, իմ սրտի, իմ սիրո քաղաքը։ Սա էլ էսպես սիրելիներս, ասի մի փոքրիկ անդրադարձանեմ ձեզ համար, կգնամ տուն, եթե ժամանակ այսօր եղավ, կմիանամ ձեզ կիսվելու իմ հույզերով, իմ մտահոգություններով, ձեզ էսպիսի գեղեցիկ արևոտ օր եմ մաղթում, այսօր նոյեմբերի 17-ն է, թե 18-ն է, արդեն մոռացել եմ օրոջի երկշաբթի, անքան խառն է ուղեղս։ Մի խոսքով, լավ մնացեք, Աստծով մնացեք, սիրելիներս, սիրում եմ բոլորիդ։ Ողջույն սիրելիներս, ես միացել եմ ձեզ, որպեսզի կիսվեմ իմ հույզերով, կիսվեմ իմ մտորումներով, այս տեսանյութը կգցեմ սրանից առաջ արված տեսանյութին, որպիսի այն մի ամբողջական լինի, որովհետև այնտեղ կա տեսարան, որը հոգի հարազատ է ոչ միայն ինձ, հոգի հարազատ է նաև ձեզ, դուք կտեսնեք սրանից առաջ Սուրբ Սարգիս եկեղեցին, իմ ծնողների ծննդավայրը, որտեղ ծնվել են իմ ծնողները, բայց անցնեմ առաջ, ինչ է այսօր կատարվում մեր երկրում։ Սիրելիներս, ես խուճապ չեմ ուզում մատնել և ոչ էլ ինքս քաղաքագետ եմ, ես պարզապես մարդ եմ,
Առաջին հերթին հայ, ում արմատները շատ խորն են խրված այս երկրի մեջ, ով ժամանակին հրաժարվել է ապրել նահանգներում, ապրել բարեկեցիկ կյանքով, ով հրաժարվել է իր երեխային կրթություն տալ Միացյալ Նահանգների Մասաչուսեթս համալսարանի դպրոցում, որտեղ իմ տղան պետք է սովորեր անվճար, ոչ ես նախընտրեցի ապրել իմ հայրենիքում, որովհետև եթե ես լքեմ, մյուսը լքի հայրենիքը, մենք մեր հայրենիքը, այսպես ասած կարող ենք պարզապես սկու տեղի վրա տալ այն պետություններին, որոնք այսօր պայքար են տանում մեր երկրի համար։ Քավլիցի, ես չեմ մեղադրում ոչ մեկին, դա յուրաքանչյուրի ընտրությունն է և դա իմ ընտրությունն է, ամեն մարդ ինքն է որոշում, որտեղ ապրի։ Այնինչ ես հիմա կասեմ և այնինչ ձեզ հետ կկիսվեմ, չի վերաբերվում իմ հետևորդներին։ Ես իմ հետևորդներից զատ ունեմ շատ ծանոթներ, շատ հարազատներ, ովքեր ապրում են աշխարի տարբեր ծայրերում և շատ թյուր կարծիք ունեն, և թե ինչպես են նրանք մտածում, դա ինձ բերում է մեծ մտահոգության և զայրույթի։ Ինչևից է, դրան կամաց-կամաց ես կանրադառնամ։ Իսկ ինչ է այսօր կատարվում մեր հայրենիքում։ Այսօր, սիրելիներս, որքան էլ որ մենք փորձենք մատների արանքով նայել, որքան էլ որ փորձենք զբաղեցնել մեզ մեր առօրյայով, վլոգներ նկարենք, փորձենք շեղել մեզ, գիրք կարդալ, չգիտեմ, ինչ որ մի բանով զբաղվել, բայց դա չի բերի հարցի լուծման մեզ։ Ես թերևս մի անգամ ասել եմ այս մասին, որ մենք ունեինք երկու հայրենիք և մենք երևի թե շատ քիչ ազգերին ենք պատկանում, ով իր երկիրն անվանում է մայր հայրենիք։ Մայրը դա Արևմտյան Հայաստանն էր, որը մենք ժամանակին կորցրինք և որբացանք, և այսօր մնացել է մեզ այս միակ հայրենիքը, որից մեզ ևս ցանկանում են զրկել, և ինչի կնմանվենք մենք, արդեն պարզ է, օտարության մեջ թափառող որբերի, որոնք մանկատուն են փնտրում, ողորմություն են փնտրում այլ ազգերի մոտ։ Այս ամենը գալիս է դեռ շատ վաղուց, երբ մեր թվարկությունից առաջ կամ մեր թվարկության մինչև Իսրայել օրին մենք ունեինք արքաներ և թագավորներ, Տիգրան Մեծ, Արտաշես, Արտավազդ, արքաներ, որոնք եղել են բավական դաժան և եղել են բավական խիստ, նրանք բարի արքաներ չեն եղել, նրանք եղել են դաժան արքաներ մեր հարևան պետության նկատմամբ, հարևան պետությունների նկատմամբ, իհարկե այն ժամանակ չեն եղել ոչ Թուրքիան, չի եղել, այսպես ասած այս հիբրիդը Ստալինյան, չի եղել, և այն նրանց ռեֆորմի շնորհիվ է, նրանց ծրագրերի շնորհիվ էր, որ Հայաստանը ծաղկում էր ապրում, Հայաստանը մեծանում էր, իհարկե այն ժամանակ էլ է եղել դավաճանություն, այն ժամանակ էլ է եղել ստորություն, այն ժամանակ էլ են հողերը վաճառել, այն ժամանակ էլ են թաքուն ինչ-որ գործարքների գնացել հարևան թշնամի պետությունների հետ, բայց չի եղել այսպես, որ մենք լինենք ստրուկ, լինենք որև է պետության ստրուկը, հայ է եղել է ինքն իշխան, հայ է եղել է ինքն ուրույն, անկախ ամեն տեսակ ստրկությունից։ Այս ամենը սկսվեց Իսրայել օրոք, երբ մենք դարձանք այսօրվա մեր չակերտավոր ասված դաշնակցի ծառան, և շան նման հավատարիմ մնացինք նրան մինչ այսօր, որի դիմաց մենք մնացինք այսքան փոքր։ Այնինչ գրվում է պատմության գրքերում, սիրելիներս, խեղաթուրություն է։ Խեղաթուրություն, ինչպես որ Աստվածաշունչն են հրյաները խեղաթուրել, իդեպ ասեմ, որ Աստվածաշունչը վերցված է հին հայկական արարչագրից, և փոխված այնտեղ օրենքները գրված են այնպես,
որ դա լինի ազգերին ծառայեցնելու իրեն սեփական օգուտների համար, այնտեղ կան ասվածքներ, որը առհասարակ Քրիստոս չել օգտագործել։ Մեր արչև փակված են բոլոր աղոտքները, թողնված է միայն հայր մերը, բայց Քրիստոս բազում աղոտքները թողել մեզ։ Մեր առաջ փակեցին նաև Աստծու հետ խոսելու ճիշտ ճանապարը, դրա համար էլ մենք այսօր Աստծու հետ խոսելու ճիշտ մոտեցումը չունենք եւ դրա փոխարեն անիծում ենք իրար, եւ դրա համար էլ անեծքը, որը չարիք է, իսկ դուք գիտեք, որ չարիքը առաջինն է տեղ հասնում, շատ ավելի արագ, որովհետև Սատանան միշտ զգոն ու արթուն է։ Իսկ բարին գործելու համար մենք պետք է աղերսենք, մենք պետք է լինենք խոնար, մենք պետք է լինենք հպատակվող Աստծուն, միայն առաջին։ Պատմության էջերից մենք գիտենք, երբ Մխիթար Սպարապետի ժամանակ 11 տարի թուրքերը կոտորում էին հայերիս, 11 տարի անընդ մեջ, երբ այլևս հայը մնացել էր գուցե իսկապես մի բուր, իսկապես առանց, այսպես դա որպես խոսք ասելու, այլ իսկապես երևի հազար հայեր մնացել, 11 տարի հայերը Հայաստանից Սուրհանդակ են ուղարկում Ռուսիա օգնություն խնդրելու, եւ 11 տարի Ռուսիան մեզ խափում է, ասելով այսօր կգանք, վաղը կգանք, Արաքսի ջրերը դառնում են կարմիր, Հայաստանը դառնում է կարմիր, Հայաստանը կորցնում է իր ինքնությունը, Հայաստանը կորցնում է իր տեսակը, կորցնում է իր մշակույթը, ավելի շատանում են ուտող բերանները, ոսկի սիրողները, արծաթ եւ թանկարժեք ակեր սիրողը, եւ ինչ է ստացվում, երկիրը գնում է անկում, բայց ոչ ոք տեղի չի շարժվում, սպասում ենք Ռուսին, ինչու ինչու է այսքան ոսկու հանդեպ մեր կուրությունը, մեզ տանում ամեն անգամ անկման։ Եվ ես չեմ կիսում այսօր Աբովյանի ասված խոսքերը, օրտնվեր այն օրը, ես կասեի անիծվեր այն օրը, որ այդ ազգի ոտքը մտավ իմ երկիր և մենք դարձանք ստրուկ։ Այո, ամեն անգամ հայը տուժում է այն պատճառով, որ նա այդ գերտերության ստրուկն է դառնում։ Տեսեք, 91 թվականից, մեր անկախության օրվանից, երբ որ մյուս պետություններն էլ սկսեցին անկախանալ, 15 պետությունները, երբ որ սկսեցին անկախանալ, բոլորը դուրս եկան այդ գերտերության սահմաններից, նրա ստրկությունից, նրա ստրկատիրական կարգերից դուրս եկան, մնացինք միայն մենք, եւ ինչ շահեցինք? Ոչինչ։ Մենք տուժում ենք եւ տուժելու ենք առ այսօր, ինչպես որ 18 թվականին, 15 դեռ ավելին, դեռ 15 թվականից էլ ավել ցարական սիստեմի ժամանակներից, երբ այս մեծ պետությունը մեզ սկսեց որպես մատաղացու տալ թուրքերին, այսօր նաևս իշահ իր երկրի, իշահ իր օգտի եւ իր կաշվի, պատրաստ է սիրելիներս առանց աչքթարթելու մատաղ տալ մեզ մեր հայրենիքը, այս երկու ագահ հրյածակում եւ ստալինյան գիբրիդ, այս երկու կեղտոտ սատանայական ազգերին, և ոչ պակաս սատանայությունն էլ իր մեջ է։ Ես սա չեմ վախենում ասել, որովհետև գիտեք, մեր հիանալի, մեր պատմիչ Եղիշեն տողերը, դու գիտեք, Եղիշեի լավ է կույր աչոք քան մտոք, բայց այսօր մեր ազգի մեծամասնությունը իսկապես կույր է մտքով։ Սիրելիներս, 30 տարի կեղեքվել է այս երկիրը,
30 տարի գրվել են պայմանագրվեր, ստորագրվել են պայմանագրեր, ինչ է ձեր կարծիքով, նախկին առաջնորդները ձեզ պետք է բերեին, մատուցեին, ես ոչ նախկին եմ, ոչ ներկա եմ, ես անկուսակցական եմ, ես հայ եմ, հայ իմ երկրի մարդը, իմ երկրի քաղաքացին, ես հայ մայր եմ, ես հայ կին եմ և ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Չեմ պատկանում ոչ մի կուսակցության և երբեք էլ չեմ պատկանի։ Ինձ համար բոլորը նույնն են, նույն ապսեի և նույն խմորումից հունձված։ Այնպես որ հանկարծ չմտածեք, որ ես հիմա ասում եմ այսպես, ես կողմ եմ և սրան, ոչ։ Եվ ինձ համար թերևս զարմանալի է, որ դուք այս ներկային այնքան առյուծ եք պատկերացնում սիրելիներս, դա ինձ համար առավել եւս ծիծաղելի է, որովհետեւ առանց մեր ճակերտավոր դաշնակցի, ես չեմ ուզում անուններն անդադ շեշտել, հնարավոր է, որ YouTube-ը արգելափակի, ես չեմ ուզում, որ ուզում եմ ասել, որ առանց նրա թույլտվության մենք ոչ մի քայլ չենք կարող անել, նա արդեն ուներ նախապես կնքված պայմանագրեր այս հիբրիդ պետության հետ, այնպես որ մենք այլևս ոչինչ անել չենք կարող։ Անկախությունից հետո մենք, երբ արդեն Հայաստանը ձեռք էր բերել պատիվ, հարգանք, վստահություն, հիշում ենք հոկտեմբերի 27-ը, և չեմ ասում, թե ով է դա արել, ակնհայտ է, ով է արել, եկել է էլի մեր ուրեմն հրամանը դաշնակցից, և ներսի, չեմ ասում ովքեր, կազմակերպեցին մեր երկրի գլխատումը, մեր երկիրը գլխատվեց, մեր երկիրը թուլացավ երկրի ողնաշարը, ինչ է նշանակում կառուցել է հյուսիսային պողոտա, սիրելիներս, եթե թշնամին մտնի, մենք հյուսիսային պողոտայով չենք կրակելու և չենք դիմադրելու, մեզ զենք էր պետք, մեր բանակին զենք էր պետք, 5000 զոհ մենք տվեցինք այն դեպքում, երբ չունեինք այդքան մեծ կարողություն, երբ 30 տարիներին եկեք տեսեք, թե ինչ դղյակներ է կառուցված, դա մի ամբողջ ստրատեգիական քաղաքի շինություններ են, դրանք կլինեին, դա այդ ամենը եթե չլիներ, այս շքեղություններ, այս, ես չգիտեմ, այս, ինչպես են իրենք ապրում այդ տան մեջ, ինչպես զինվորների արյան գնով են իրենք ապրում, արյան վրա են իրենք քնում, ինչպես, ինձ համար անհասկանալի է և պարզ չէ սա սիրելիներս, ես այսօր իսկապես վրդովված եմ, որովհետև զգում եմ վտանգը, որովհետև իմ երկիրն է վտանգված, իմ սուրբ հայրենիքը, դժվար է խոսել, տեսեք, այսպիսի մի իրադրություն ձեզ ներկայացնեմ, երբ ընկավ Արցախը, պատկերացրեք ձեր տան դուռը, որ դա Արցախն է, չկա այդ դուռը, դուռը հանված է, և հիմա այս հիբրիդը, հրյածակում տականք եղբոր հետ եկել հասել է մեր միջանցք, դա մեր միջանցքում է, 41 կիլոմետրը դա քիչ առաջ խաղացում չէ սիրելիներս, և միջանցքից նախը դեպի ճաշասենյակ, այսպես ասեմ, հա, քանի որ տան վրա են բերում օրինակը, մի քայլ է, կորցրեցինք Արցախը, բացեցինք դուռը, կորցնում ենք Սյունիքը, վերջ, կարող եք այլևս երբեք չերազել հայրենիք ունենալու մասին։ Եվ ինձ համար անհասկանալի է այն մարդկանց տեսակը, ես ներեցեք, եթե ասեմ, նրանք ինձ համար չեն կարող համարվել հայեր,
ովքեր իրենց երեխաներին, էլի եմ ասում, խոսքն իմ հետևորդների մասին չէ, ես ասում եմ այն մարդկանց մասին, եւ դրանք բազում են իմ շրջապատում, բազում են, շատ են իմ շրջապատում, ցավոք, իմ ծանոթները, ում որ ես անձամբ եմ ճանաչում, ես իմ հետևորդներին չեմ ճանաչում, չեմ կարող նրանց համար երաշխավորել, բայց իմ ծանոթների համար կարող եմ երաշխավորել, եւ նրանք, ովքեր իրենց երեխաներին տարան ապահով կյանքի, ում երեխաներն ունեն հնարավորություն ունենալու մեծ ապագա, քնել հանգիստ, արթնանալ խաղաղ, չմտածելով, որ թշնամին կմտնի քո տուն, չդիմանալով էստեղ, մեզ էստեղ ապրողներիս, պիտակավորում են զոմբիներ, պիցայակերներ, եւ այլի, սա խայտառակություն է, սա չմտածելու, անգաղափար լինելու գագաթնակետն է, սիրելիներս, ինչպես կարելի է, ոնց, ոնց նույն արյունը, նույն տեսակը կրող մարդը ինքն իրեն, ինքն իր տեսակին, ինքն իր ծնողին, իր հայրենիքին, ինքն իր ժողովրդին, որն ապրում է, այսպես ասած, առաջնագծում թշնամու, ովքեր հերոսաբար ապրում են էստեղ, ովքեր հերոսաբար, գիտակցաբար իրեն զավակներին ուղարկում են մահվան բերան, կանգնել ու անվանել զոմբի, բա եկեք, բա ինչի են գնացել, ով էր մեղավոր, ինչի լքեցիք հայրենիքը, բա եկեք, ապրեք ձեր հայրենիքում, հայրենիքը 3 միլիոն է, եկեք, 15 միլիոն հայ կա դրսում, եկեք դառնանք 20 միլիոն, ասում է, Ռուսաստանում մի հայ, որը ստեղծել է այսինչ, այսինչ ինքնաթիռը ռմբակոծիչ, մեռել է, ջանդամ թե չի մեռել, ինչ է արել նա իր հայրենիքի համար, ինչ հայ, միայն ազգանունն է հայ, բա թող իր ուժը մի քիչ էլ դներ էստեղ, իր հայրենիքի համար ծառա էր, օտար հայրենիքի համար ծառայողը, օտար հայրենիքին ստրատեգ երկիր դարձնող հայը չի կարող հայ լինել, չի կարող, սիրելիներս, իմ գաղափարի մեջ դա չի տեղավորվում, ես հիշում եմ, քանի որ խոսքը եկավ սրան հասավ, ուրեմն, երբ ես առաջին անգամ ծանոթանում էի Սինգապուր պետությանը, քաղաք պետությունը 710 կիլոմետր քառակուսի և համարվում է աշխարի երկրորդ զարգացած պետությունը, դեռ 11 թվականին, երբ մենք այնտեղ էինք ապրում, նրանց տարեկան աշխատավարձը մեկ հոգու կազմում էր $80,000, դեռ 11 թվականին, ինչ պետություն էր այդ պետությունը դրանից 40 տարի առաջ, եղել է Անգլիայի գաղութը, աշխատավարձները եղել են թմրանյութի տեսքով, չի ունեցել ոչինչ, աղքատ, քրչոտ, հա, այսպես ծվատված երկիր է եղել, եւ ուրեմն Լիքուան Յուն, որը համարվում է Սինգապուրի հայրը, եւ իմ երազանքն է աշխարում, որտեղ որ մի հայ կա, թող գոնե մեկ Լիքուան Յու ծնի, մեկ Լիքուան Յու ծնի, դա իմ խնդրանքն է, դա իմ աղաչանքն է Աստծուն, ինչ արեց այս մարդը, ապրելով Անգլիայում, մեծանալով Անգլիայում, լինելով, սովորելով Անգլիայում, նա եկավ Սինգապուր, տեսավ իր երկրի վիճակը, իդեպ ասեմ, որ Սինգապուրը շատ արագ մտել է Մալազիայի կազմ, դարձել է Մալազիայի հետո, երբ Անգլիան թողնում է նրան, գաղութն է դառնում Մալազիայի, եւ Մալազիան մի օր հրաժարվում է նրանից, ասելով, ես այլևս չեմ ուզում քեզպես աղքատ, այսպես քրչոտ երկրի համար դառնալ տեր, բան, թիկունք լինել, դուրս արի իմ կազմից, եւ մի օրվա մեջ, ուղիղ մեկ օրվա մեջ, Սինգապուրը դուրս է գալիս Մալազիայի կազմից, եւ ուրեմ Լիքուան Յուն իր ընկերների հետ մշակում են ծրագիր, ռեֆորմ, թե ինչպես ոտքի կանգնեցնեն իրենց երկիրը, եւ ուրեմ համեմատելով իր եւ ընկերոջ ուրեմ քայլերը, համեմատություններ տանելով, հաղթանակում է Լիքուան Յուն, եւ երբ հաղթում է, նա ձերբակալել է տալիս իր ընկերոջը, ում հետ որ կազմել էին այդ ծրագրերը, համարելով նրա ծրագրերը Սինգապուրի համար վտանգավոր, ինչ է ասում նա, ասում է, ես լինելով ազգությամբ չինացի, չգիտեմ չինարեն, ես մեծացել եմ այլ արժեքների վրա, այսինքն Անգլիայի, անգլիական կրթություն եւ այլն, բայց ես հասկացա, որ
երկիր ստեղծում, կառուցում եւ պահպանում են միայն ու միայն ազգային արժեքների, ազգային լեզվի, ազգային պատմության վրա։ Իսկ նրանք չունեին ազգային պատմություն, Սինգապուրը ընդամենը 200 քանի տարեկան է, եւ արդեն 130-140 տարեկան, երբ ես Սինգապուրում էի, 130 կարծեմ 2 տարեկան էր հայկական եկեղեցին, որը հին էր իրենց պետականությունից, իրենք պետականությունը ավելի ուշ էին ստացել, եւ մեր եկեղեցին պահպանվում էր որպես Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, Սուրբ Գևորգ, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ կարծեմ մոռացա արդեն, որպես ազգային արժեք է այնտեղ ուրեմն պահվում եւ համարվում, եւ այնտեղ կա 5 հայկական անուններով եկեղեցիներ։ Դե դուք պատկերացրեք 710 կիլոմետր քառակուսի, որից 10 կիլոմետր քառակուսին կառուցված է ջրի վրա աղբից։ Եվ ուրեմն այս ղեկավարը Լի Քուանյուն, լինելով մեծ քաղաքական գործիչ, ես չգիտեմ, կա արդյոք նրա նման երկրորդը, ես չգիտեմ, որ առանց սպանությունների, առանց այսպես ագրեսիաների ուրիշ պետությունների դեմ ոտքի կանգնեցրեց իր երկիրը։ Ինչ արեց նա, ուրեմն, առաջին մի քանի տարին նա իր աշխատողներին, այսինքն պետական կազմի աշխատողներին չէր վճարում աշխատավարձ պետական բյուջեից, նա աշխատավարձը տալիս էր իր սեփական գրպանից։ Եվ նրա եղբայրը, լինելով մեծ կոռուպցիոներ, նա եղբորը տալիս է աշխատանք եւ ասում է՝ «Մի վերցրու»։ Եղբայրը շարունակում, ասում է՝ «Մի վերցրու»։ Շարունակում է եւ երրորդ անգամ, իհարկե այս մասին Սինգապուրում բոլորը լռում են, չկա իրավունք խոսելու։ Եվ երրորդ անգամ նրա եղբորը սպանված են գտնում տանը։ Եվ ինչ է ասում Լի Քուանյուն, ասում է, որ օրենքը նախ պատկանում է եւ վերաբերում է ինձ եւ իմ ընտանիքին, հետո նոր իմ ազգին։ Մենք պետք է դաստիարակենք նոր տեսակի մարդ, եւ նա անում է դա ազգային արժեքների վրա։ Եվ երբ մի անգամ նայեցի էր եկել Հայաստան իր ընկերոջը տեսնելու, Ռուբեն Վարդանյանին, որի հետ նրան կարծեմ համակուրսեցիներ էին, մեր կառավարությունը նրան հրավիրում է, ուրեմն ճուրնիստի կամ դեղ հարցազրույցի, իրեն հարց են տալիս, ասում են՝ ինչպես եղավ, որ դուք չվերցրեցիք կոռուպցիա, ասում է՝ որոշեցինք եւ չվերցրեցինք, ասում է, հարց են տալիս՝ եւ ինչ եք մտածում հայերի մասին, ասում է՝ գիտեք, հայերը չունեն բնական ռեսուրսներ, բայց հայերը ունեն դիեզերքի ամենամեծ ռեսուրսը։ Դա նրանց ուղեղն է, որ իրենք ծառայեցնում են օտարների համար, որը օտարներան խնա գնում են եւ օգտագործում են իշահ իրենց։ Ինձ համար շատ դժվար է, սիրելիներս, ես այսօր ուզում եմ կոչով դիմել իմ հայրենակիցներին, իմ սիրելի հայրենակիցները, իմ սիրելի հայ ժողովուրդ, խնդրում եմ ձեզ որպես հայ մայր, որպես հայկին, որպես Հայաստանի քաղաքացի համախմբվեք, այլևս մի եղեք ոչ մի կուսակցության հարող, խնդրում եմ ձեզ, մի արեք ներկա ու նախկին, թքեք ներկա ու նախկինի վրա, միայն մենք կարող ենք ամուր պահել մեր ազգը, միայն մենք կարող ենք Փյունիկից հառնեցնել այս փոքրիկ հայրենիքը, որը մեզ Աստծու ժառանգությունն է։ Խնդրում եմ ձեզ, եթե ունեք հնարավորություններ մտածելու, զենք ստեղծելու, մենք պետք է դառնանք միջուկային երկիր, մենք չպետք է թույլ տանք, որ թշնամին մտնի մեր տուն և մեզ էլ դուրս հանի նորից։ Սա հորդոր է, սա խնդրանք է, սա աղաչանք է, ինչպես որ կուզեք ընդունեք, բայց մեզ այսօր պետք են զինագործներ, այսօր մեզ պետք են միջուկային զենքի մասնագետներ, խնդրում եմ ձեզ, եթե դուք նույնիսկ չեք ծնվել հայրենիքում, բայց արմատներով հայ եք,
Գոնե ձեր արմատների հանդեպ ձեր պարտականությունը կատարեք։ Խնդրում եմ ձեզ, եկեք հայրենիք, միասին շենացնենք, ստեղծենք այնպիսի մի զենք, ստեղծենք այնպիսի մի վստահություն, որ ոչ մեկ, ոչ մի ազգ չհամարձակվի Աստծո այս երկրին ոչնչացնել։ Ես ներողություն եմ խնդրում, եթե ես չզգամ վտանգ, ապա վստահ եղեք, որ չեմ հուզվի այսքան և իմ խոսքը կլինի ավելի հանգիստ, սա ներքին իմ անհանգստությունից է, որ ես հիմա այս վիճակում եմ։ Չգիտեմ ինչ ասեմ, ես միայն ուզում եմ, որ մի օր էլ մենք արթնանանք առանց մտածելու, թե ինչ կլինի երեկոյան, ինչ կլինի, ինչպես կապրենք վաղը խաղաղ, թե սպասենք նոր զոհերի, տասը նոր զոհ, տասը նոր տան լույս մարեց, հասկանում եք սիրելիներս, հայերը արդեն վաղուց չեն ուրախանում, մենք դարերի վեր, մենք ինչ դարձել ենք ես շեք պետության ծառան, մենք հանգիստ քունչ ունենք, տեսեք Վրաստանը հրաժարվեց, դարձավ ծաղկուն երկիր, միայն մենք մնացինք շան նման հավատարիմ ստրուկ, և օր-օրի մենք կորցնում ենք, դա որոշում է, որոշում է, հանուն իրեն, հանուն իր բարորության, մեր երկիրը աղճատել, կրճատել ու տալ թշնամուն, մատաղ տալ մեզ, մենք մատաղացու չենք, այսօր կին ու տղամարդ մենք պիտի խառնվենք, մենք պիտի մեր ձեռքը վերցնենք զենք ու դուրս գանք, մինչև վերջին կաթիլը կռվելու, ինչպես որ արեց Նժդեհը։ Ես վստահ եմ, որ մեր մեջ դեռ չեն մեռել Նժդեհները, որ դեռ կան նրա ոգին, հոգին և էությունը կրողները։ Սիրելիներս, եկեք միասին կազմակերպված, առանց լսելու սրան նրան, այս կուսակցության այն քաղաքական գործչին ոչ մեկի, նրանք փախնելու են, մնանք էլի մենք, Աստված մի արած է, հանկարծ եթե մեծ գլոբալ այսպես մի բան լինի, նրանք փախնելու են, մնալու ենք մենք ներսում, ինչպես արևմտյան Հայաստանում եղավ, երբ մենք չունեինք մեր գլխին տեր, անտեր էինք, ու դրա համար էլ եղավ այն, ինչ եղավ, և շեք մեր թշնամին ինչ արեց, որոշեց նվիրել, որոշեց, կարդացեք այդ մասին, Գուրգեն Մահարի այրվող այգեստանները կարդացեք, սիրելիներս, ինչպես Վանը երկու ամիս պաշարված մնալուց հետո, երբ չկար այլևս փամփուշտ, երեխաները մահացածների փամփուշտներն էին բերում, տանից տարվում էր գթալ, պատառաքաղ, դանակ ձուլվում և փամփուշտ էին դառնում, և երկու ամիս անց Վանն ազատագրվեց, հաջորդ օրը ռուսը մտնում է Վան և ասում, դուրս եկեք Վանից։ Եվ այսպես մեր մյուս քաղաքները, սիրելիներս, և այսպես նա անելու է հիմա, իօգուտ իրան և չհասկանալով, թե ինքը ինչ է անում, չհասկանալով, որ Ստալինյան հիբրիդը և հրյածակում այս կեղտոտ քոչվոր պետությունը իրեն մի բերան կանի, առանց աչքը թարթելու, մենք իր թիկունքն ենք, նա իրեն զրկում է և ողնաշարից, և գլխից։ Ինձ չի հետաքրքրում, թե ինքը ինչից կզրկվի կամ ինչից չի զրկվի, ինձ հետաքրքիրը, որ մենք հայերս համախմբվենք, դառնանք մի ուժ, դառնանք միասնական, դառնանք պայքարող տեսակ, ստեղծենք ստրատեգ երկիր, ստեղծենք միջուկային զենք, զենք պահենք մեր տներում, որպեսի ոչ ոք չկարողանա, այո, այո, ինչպես Սոս Սարգսյանն է ասում, մենք պետք է ճանկռենք թշնամու աչքերը, կուրացնենք նրան, որպեսի նրանք ասեն, մոտ չգաք սրանց։ Այսքանը երևի թե, սիրելիներս, երևի թե շատ բան էլ մտածել էի և այս պահին
ինչ որ այսպես կուտակված էր մեջս, ինչ որ ունեի ասելու դեռ շատ բան էլ երևի թե ունեմ ասելու, բայց ժամանակը չեմ ուզում այսպես ձգել։ Այսօր մենք ժամանակ էլ չունենք ձգելու, մենք մեր ամեն վարկյանն է հաշվված, ամեն վարկյանն է դավաճանում են մեզ չորս կողմից, չորս կողմից, սիրելիներս, էլի եմ ասում, մենք չունենք դուռ, շուտով Աստված մի արած թե չունենանք միջանցք եւ մեր տունը մենք այլևս չենք ունենա։ Մտածեք, խնդրում եմ, տարածեք այս տեսանյութը։ Մեզ, մեր հայրենիքը, մեր մայր հայրենիքը խնդրում է իր զավակներին, որպիսի պաշտպանեն իրեն։ Միշտ նա է մեզ պաշտպանել, հիմա նա ունի մեր կարիքը, իսկ մենք ծնողին երբեք չենք թողնի կրակների մեջ, մենք այդ տեսակը չենք։ Լավ մնացեք, սիրելիներս, համախմբվենք, ամրանանք, ամուր կամպ, սառը դատողություն և առաջ, ի զեն, ի հայրենիք և ի մի բրունցք, սիրում եմ բոլորիդ, Աստված օրհնի իմ ժողովրդին, օրհնի իմ զինվորներին և մեծ օրհնություն ուղարկի իմ անգին հայրենիքին։